Արցախի Հանրապետության մեծարգու նախագահ, հարգելի գործընկերներ, արդեն երկրորդ օրը մենք այս շաբաթ աշխատում ենք եւ քննարկումներ ենք իրականացնում Արցախի կառավարության ներկայացուցիչների հետ համատեղ եւ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ երեք շատ արդյունավետ քննարկում ենք ունեցել, որի արդյունքներով որոշվել է հանդես գալ այսպիսի առաջարկությամբ Արցախում շուրջ 110 միլիարդ դրամի բնականաշինության եւ անհրաժեշտ ենթակառուցվածքների կառուցման ծրագիր իրականացնելու վերաբերյալ, ընդ որում առաջարկը հետեւյալն է՝ ծրագիր իրականացնել Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով եւ ծրագիրը ֆինանսավորել հետեւյալ համամասնությամբ. Այս պահին հիմնադրամի հաշիվներում կա շուրջ 58 միլիարդ դրամ, վերջին դրամահավաքի արդյունքներով գոյացած, եւ Հայաստանի կառավարությունը կտրամադրի 52 միլիարդ դրամ, այսինքն կունենանք 110 միլիարդ դրամանոց դրամագլուխ, որով եւ կիրականացնենք բնականաշինության եւ անհրաժեշտ ենթակառուցվածքների ծրագիրը, եւս մի քանի որոշումներ են կայացրել, որով ըստ էության ոչ միայն պիտի իրագործենք նոյեմբերի 18-ին իմ կողմից հրապարակված ճանապարհային քարտեզի դրույթը, այն է Արցախի բնականոն կյանքի վերականգնման վերաբերյալ, այլև պիտի զարգացման ծրագրեր իրականացնենք Արցախում, որպեսզի ունենանք սոցիալ-տնտեսական զարգացման բավարար տեմպեր, բարձր տեմպեր, եւ կարծում եմ, որ երեք կայացված որոշումները շատ ամուր հիմք կարող են դառնալ այդ զարգացումները ապահովելու վերաբերյալ. Այսօր մենք քննարկումներ ենք ունենալու անվտանգության խորհրդների կազմով եւ քննարկելու ենք անվտանգային միջավայրին եւ ապագայի վերաբերյալ մեր ռազմավարական պատկերացումների վերաբերյալ հարցեր, եւ համոզված եմ, որ այսօրվա որոշումները նույնպես կարեւոր դեր պիտի խաղան մեր հետագա անելիքների եւ դրանց իրագործման առումով։ Խնդրեմ, պարոն նախագահ։ Ուզում եմ ողջունել Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի անդամներին, Արցախի գործընկերներին, ուզում եմ ողջունել եւ շնորհակալություն հայտնել ձեզ, մեծագո պարոն վարչապետ, որտեղ այո, դուք նշեցիք երեկվա կայացած որոշումը, որը սոցիալ-տնտեսական զարգացման առումով լինելով է ոչ միայն կարևոր, այլ նաեւ պատմական, քանի որ եթե մենք արագ տեմպերով չիրականացնենք այն աշխատանքները, որ այսօր պահանջում են, մենք ունենանք ժողովրդագրական առումով բավականի մեծ խնդիրներ, մանավանդ որ մեր հայրենակիցները, որոնք տեղանված են իրենց մշտական բնակավայրերից, Արցախում ժամանակավոր մնալու խնդիր ունեն, իսկ դա ժամանակի առումով բերելու է միանշանակ արտագաղթի, եւ այսօր նշեմ, որ մոտ 4000 տան կառուցման նախնական նախագծեր, որոշակի աշխատանքներ, պլանավորում արդեն կատարված է, եւ մեկ առաջիկա 1-1.5 ամսվա ընթացքում եւս պետք է 1500 մինչեւ 2000 տան կառուցման ծրագրեր իրականացնենք, եւ այդ նախագծերը միշտ հաշվի ենք առնում, պարոն վարչապետ, այսօրվա իրականություն, այսինքն սկսած եթե առանձնատները հողի տրամադրման չափը որպես տնամերձ զուգահեռ պլանավորում ենք նրանց հետագա զբաղվածության առումով, այսինքն ինչպիսի տնտեսություն են ձևավորելու, ժամանակակից կոոպերացիայի մոդելներ, եւ այս ամենը թույլ է տալու, որ կորուստները ժողովրդագրական առումով բացասական ցուցանիշերը լինեն շատ փոքր, հակառակը մենք նաեւ պլանավորում ենք առաջիկա տարիներին ակտիվ վերաբնակեցման ընթացքում փորձել վերականգնել բնակության թվաքանակը, իսկ անհրաժեշտության դեպքում էլ նաեւ ավելի մեծաճի տեմպեր արձանագրել, եւ նաեւ նախանշված են ենթակառուցվածքային հիմնական ծրագրերը։ Այդ առումով ես կասեմ, որ երեկվա խորհրդակցությունը շատ կարեւոր է լինելու Արցախի սոցիալ-տնտեսական եւ ժողովրդագրական զարգացման առումով, եւ համոզված եմ, որ միասին համատեղ ուժերով մենք իրականություն ենք դարձնելու, եւ արդեն ամառ ունենալով ենք մեծ թաղամասերի արդեն ավարտման աշխատանքները։